Սահմանադրական դատարանը գրավոր ընթացակարգով քննում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և Երևանի առաջին Ատյանի դատարանի դիմումների հիման վրա քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրությանը համապատասխանելու հարցը։ Սահմանադրական դատարանի անդամ Արևիկ Պետրոսյանն այն բանավոր ընթացակարգով քննելու միջնորդություն է ներկայացնում։ Հասարակական մեծ հնչողություն ունեցող սույն գործով բանավոր դատաքննությունը կնպաստի ինչպես գործի հանգամանքների առավել արդյունավետ բացահայտմանը, այնպես էլ սահմանադրական դատարանի նկատմամբ հանրային վստահության բարձրացմանը։ Միջնորդությանը միանում է Հրայր Թովմասյանն, ասում է վերջին 2 տարում այս գործը դադարել է լինել միայն 1 հոդվածի սահմանադրականությունը լուծելու հարց։ Դրա շուրջը ծավալված հասարակական քաղաքական քննարկումները, կարծում եմ, սահմանադրական դատարանին պարտավորեցնում են, որպեսզի մնա իր բարձր դիրքում, որպեսզի որևէ կասկած չթողի հանրության մոտ, որ սահմանադրական դատարան այս ամբողջ ընթացքում անաչառ էր։ Արևիկ Պետրոսյանն առաջարկում է միջնորդությունը քննարկել ու քվեարկել, իսկ դատարանի նախագահը գնալ ընդմիջման և միջնորդության վերաբերյալ որոշումը կայացնել խորհրդակցական սենյակում։ Խորհրդակցական սենյակ անցնելու անհրաժեշտություն չեն տեսնում դատավորներ Պետրոսյանն ու Թովմասյանն, իսկ երկրորդ նախագահի փաստաբան Արամ Վարդևանյանի մոտ այս առաջարկը տարակուսանքի առաջացնում։ Կարևոր միջնորդությունը ներկայացում, անմիջապես առաջարկ է արվում, եկեք մի հատ հենց գնանք ընդմիջման տենանք։ Այսինքն սա նաև որոշակիորեն ազդակ կարծես լիներ այլ դատավորների համար։ Գնալ թե չգնալ, երկար քննարկեցին, օրենքից հղումներ կատարեցին ու որոշեցին բանավոր ընթացակարգի անցնելու մասին Արևիկ Պետրոսյանի և Հրայր Թովմասյանի միջնորդությունը քննարկել հենց տեղում, այստեղ էլ դեմ և կողմ կարծիքներ հնչեցին։ Բոլոր քննարկումների ու քվեարկությունների ժամանակ ես դեմ եմ եղել բանավոր ընթացակարգին։ Ես սա գնահատում եմ որպես դատարանի առանձին դատավորներին ուղղորդելու փորձ, թող ներվի իմ այս գնահատականը։ Ուզում եմ ուղղակի հռետորական հարց բարձրաձայնել։ Այդ որ օրվանից է հանրային վստահության և հրապարակային գործունեության առաջարկով բանավոր դատաքննությանը անցնելը ուղղորդման փորձ համարվում։ Դատարանների դիմումի հիման վրա գործի քննությունը իրականացվի բանավոր ընթացակարգով։ Օրենքը ուղղակիորեն նախատեսել է գրավոր ընթացակարգով գործի քննություն։ Անհատական դիմումների քննության պարագայում նման հնարավորություն տալիս է մի շարք չափորոշիչների առկայության դեպքում։ Ի դեպ, չափորոշիչներից մեկը գործի հանրային հնչեղությունն է։ Այս գործից ավելի մեծ հանրային հնչեղություն ունեցող գործ, նաև հաշվի առնելով Եվրոպական դատարանի Վենետիկի անձնաժողովի կարծիքները, կարծում եմ չկա։ Քննարկումներն ավարտվեցին, հերթը հասավ քվեարկությանը։ Ձայները բաշխվեցին 4-4 և որոշում չկայացվեց, այսինքն միջնորդությունը չբավարարվեց, գործի դատաքննությունը շարունակում է գրավոր ընթացակարգով։ Բանավոր ընթացակարգը հնարավորություն կընձեռեր ավելի մանրամասն հասանելի դարձնելու այս ամբողջ քննարկումները, դա ևս փաստ է։ Ցավում եմ, որ այդպես չեղավ, ինձ համար առնվազն պարզ չէր այն հիմնավորումը, որ ենթադրենք սա իրավական հարց է, դե եկեք գրավոր ընթացակարգով քննենք, իսկ ինչի կները կուտակային կենսաթոշակների մասին օրենքի հարցը 2014 թվականին, որ բանավոր ընթացակարգով քննվեց, դա իրավական հարց չէր։ Դատարանն անցավ խորհրդակցական սենյակ գործով որոշում կայացնելու, իսկ փաստաբան Վարդևանյանը պատմեց, թե ինչպես է 1 օր առաջ սահմանադրական դատարանի նկատմամբ ճնշում գործադրելու փորձ կատարվել։ 3 երեկոյան այս իշխանությունների հետ ուղղակիորեն փոխկապակցված, նաև հենց սահմանադրական դատարանում դատավորի պաշտոն զբաղեցնող անձի հետ ուղղակի փոխկապակցված անձ Տիգրան Եգորյանը, ես նման բան երևի թե երբեք չեմ տեսել, բայց նման կերպ ուղղակի ճնշել սահմանադրական դատարանին, ասել, որ տեսեք, հանկարծ չդադարեցնեք, մի հատ այնպես որոշում չկայացնեք, որ դադարեցվի քրեական հետապնդումը, մատը կարելի ասել թափ տալ սահմանադրական դատարանի վրա, դա զարմանալի է ուղղակի և կներեք, նույնիսկ զարհուրելի է։ Այն, որ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը հակասահմանադրական է հենց միայն որոշակիության դեֆիցիտի պատճառով, Վարդևանյանի համար քննարկման թեմա չէ։ Իսկ ինչ կլինի, եթե սահմանադրական դատարանն էլ որոշի, որ այս հոդվածը չի համապատասխանում սահմանադրությանը։ Դրա հետևանքը նաև այն է լինելու, որ 300.1 հոդվածով քրեական հետապնդումը դադարեցվելու է։ Արփնե Թամրազյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։